Հայրական փոքրիկ տնից հեռանալու որոշումը 37-ամյա Ֆուրմանն ինքն է կայացրել։ Նրա 6 անձից բաղկացած ընտանիքը արդեն 4 ամիս է ապաստան է գտել համագյուղացիներից մեկի տանը։ Կենցաղային պայմանները մեղմ ասած անմխիթար են, ու նրանց մնում է միայն հարմարվել իրականությանը։ Ֆուրմանը նախկինում անասնապահությամբ էր զբաղվում ու այդպես վաստակում օրվա հացը, սակայն առողջական խնդիրներն այսօր նույնիսկ դրա հնարավորությունը չեն տալիս։ Արագածոտնի մարզի Նիգավան գյուղում ապրող այս ընտանիքում ավելի հեշտությամբ կարելի է հաշվել ունեցածը, քան չունեցածը։ Տիկին Անահիտն ամեն հարցում է ամուսնու կողքին։ Ֆուրմանը նրան հերոս կին է համարում, շնորհակալ լինելով Աստծուն, որ իր կյանքի ուղեկիցը հենց Անահիտն է։